Ողջույն։ Ողջույն։ Սեպտեմբերի 16։ Ժամը 4:15 պակաս։ Եվ 27 աստիճան։ Այո, 27 աստիճան, ես 3-4 օրը շատ կայուն եղանակա, բավականին հաճելի, պետք է ասեմ, ի տարբերություն իրադարձություններից։ Այո։ Սաֆարան փողոցով, շուկայի մոտով, երեկվա տեղերով, մարշրուտով, հա։ Այո, շարժվենք Երևան, տենանք կենտրոն։ Դե չէ Երևանում շարժվենք կենտրոն։ Երբեք չեմ մոռանա, որ այդքան ասում եք, քաղաք ենք իջնում։ Չէ, տրալեբուսի մեջ ասում եմ, պապ շատ կա, քաղաք հասնենք, սաղմասիցները թարս նայ։ Հիմա էլ սաղմասիցները թարս լսում են մեր ասացը։ Ոչինչ, մենք էլ ենք մասիվցի։ Դարել 75 թվից։ Այո, 75 թվից։ Ավելի շատ էստեղ ենք ապրել, քան թե կենտրոնում արդեն առնել։ Այո, 25 տարի ընդեղ եւ արդեն։ Այ Հայաստան, որ գալիս են, դրանից են գողոքում, ասում են, այմար 30 տարի աստեղ ապրում ենք, էլի նորեկ են մեզ ասում։ Հիմա ոնց որ մեզ մասիվցիները նորեկ ասեն, հա, աստեղ։ Դե հիմա ես ճիշտն ասեմ, ես այդպես էլ չսովորեցի։ Հա, չսովորել։ Մեր տանն եմ սովորել, բնակարանին, բայց շրջապատը էլ ինձ ոչինչ դեռ այդքան հարազատ չի։ Ահա, ֆարզը։ Բայց համոզված եմ, ավելի հարազատ է, քան ստե ձկան խանութի շրջապատը։ Հիմա ես ռոպեին։ Դժվար է ասել, անհոգ լավ տարիներ ընդեղ անցան, բոլորը կային։ Անցան, գնացին, անե, նախդի մասին է խոսքը։ Նախդ ենք ես քանով բավարարվենք, ավելի վատել է լինում, ճիշտ է, շատ հիմա խառն է վիճակը, բայց Աստված կանչենք, ավելի վատ չլինի։ Աբովյան փողոցի վրա ենք, ես թեթև պլանը ասեմ, մի հատ Կողբացի փողոց այդ կողմերը ընդեղ Բաքում ես գործում եմ, կարծում եմ Անահիտը մեքենայում կսպասի, հետո ընդեղ արդեն այդ տեղանքներում կզբոսնենք, կզրուցենք, կարծում եմ Մաշտոց, Հին Երևանցի, Հյուսիսային, Օպերա, մի խոսքով ինչքան հասցնենք, այսօր մենք հյուրեր ունենք, թեքվենք Աբովյանից Թումանյան փողոց, այ ինչ էր, կանգնելու չէ, ընդեղ մի հատ գնանք են գործանը, այդ հետո ըստեղ որ կանգնենք, ընդեղ շատ կուշանամ, 4:05 արդեն, նենց որ դու հիմա տեղեր մի նայի։ Եղավ ես ՕԴԿԲ-ի պատմությունը գիտես ինչի շացրեց, են հին են դպրոցական ժամանակվա անիկդոտ կար, որ թաղում մեկը մյուսին խփումա, սա գնումա տղայա կանչում, այդ տղան գալիս է, ես խփողին ասում է, դու ես խփել արա ընկերոջս, ասում է հա, ասում է հլը մի հատ է խփի, սա մի հատ էլ է խփում, իա ասում է հլը մի հատ է խփի, շա մի հատ էլ ախպում, շուրա գալի կրծեր ընկերոջը, որի համար է գել, ասում է արա գնանք, ասում է ասի խուլիգանի մեկնա, հիմա այդ ՕԴԿԲ-ն է լրիվ իրան այդ ձևի պահում, պարզը իրա պլաններ ունի, դե ՕԴԿԲ-ը պրինցիպի նշանակում է Ռուսաստան, մի խոսքով ծավոսը չի գալու ոչ մի անիկդոտներից։
Լրիվ դավաճանեց։ Եթե մինչև այդ ինչ-որ կասկածներ կար, հիմա կասկած չկա ոչ մի։ Այս իրավիճակը ռուսներին շատ ձեռա տալի։ Ռուսներին երևի սխալ եմ ասում, ասենք Պուտինին։ Այո։ Ռուսները շատ տարբեր են։ Ոնց էլ բոլոր ժողովուրդներ։ Այո։ Բայց մյուս կողմից անհետ։ Լավ, մի րոպե կանգնենք, հետո ես գնամ գամ կզրուցենք։ Այս Կողբացի փողոցը, այս հին Երևանցին, այս շենքում ոնց որ թե ինչ-որ գործ են ուզում անեն, Կողբացին դեպի Պուշկին, ու մեզ այս բակնագործը, մտնենք մի հատ, անա եթե նա անդեղ նստարան կա, դու կնստես, կգնամ, լավա նստարանին կամ թե մեքենայում, չնայց մեքենայում էր, վատ չէր, այո, ստեղ կարծեմ է հյուրանոց հա չէ, փոքր, արի մի հատ նայել, ես ցուցանակը մոտեցնեմ, ուշնոցից առաջ անգամ ուշադրություն դարձրեցի, այդ շինության, մի քիչ իջացրու, հա, գալերիա, Հաշեմ հոտելը։ Բայց գալերի էր գրած։ Չէ, հոտելը ես տեսա, անունը չտեսա։ Չէ, ստեղ դու հաստատ չնստեցիր անայդ։ Ինչ Զիբիլանից էր։ Հա։ Գնացինք ուրիշ նստարան մանգալու։ Չես կարող գնալ։ Ես եկեք։ Կամ միգուցե հետ գնաս մեքենա։ Ես գնամ մեքենան ստեղ։ Հա, արի տենց անենք։ Հա։ Գնացի եկա։ Անահիտն էլ եկավ։ Բայց այս շենքը ինչ փնթի տեսք ունի։ Հլստեղ։ Շենքը, համ բակը։ Հա, բակը ինչ-որ կեղտոտ աշատ։ Հլստեղ ինչքան տեղ ազատվեց Անահիտ։ Որի չանք հիշում ես, թե ինչքան մեքենա էր։ Այս հենց արագ իրավիճակները փոխվում են։ Դե արի գնանք, դուրս գանք Մաշտոց, հա։ Ոնց որ որոշել էինք։ Շատ վատ ինչ-որ բան է, Նյու-Յորքի տեղը։ Հա, անջատեմ շուտ անցնենք, չէ՞։ Այո։ Սիրտը չնեղվի։ Այսինքն մի հատ տեղ թողել են, որ անցնենք, իրար կողք չենք կարա գնանք, բայց… Այստեղ շատ մարդ չի անցնի, Արման, շատ շատ։ Այս ինչ չոլեր են, այմ արդ քաղաքի կենտրոնում։ Քաղաքի կենտրոն է կոչում, լնայիս, շվոյստոց։ Անայդ, դու բյուլեց են չներկայացրեցիր է, ետ ես բերելու։ Ինչ սոլ պադեին նա, որ պահում է։ Հա։ Բայց մի քիչ քարքրոտ տեղ շատ դժվար եմ անցնում։ Բայց ցրեցիր այդ բյուլեցենի հարցը։ Բիլյուցենը բանը նման դեպքերում, երբ որ ես դպրոցում է աշխատում, տալիս են երրորդ օրը։ Հա։ Երրորդ օրից սկսած։ Դե լավ։ Ես այդ պրինցիպը ճիշտ ասած չեմ հասկացել, որտեվ այդ ոդկս, որ ես ոլորեցի, 30 կարող է նույնիսկ 35 տարի առաջ, ինձ այդպես տվեցին բիլյուցենը։ Բայց տվեցին։ Տվեցին, այո։ Դե կբերես։ Սա, գիտես որ դու սեկանք ես տունը։ Մամայից հայատն ասա։ Հա, ճիշտը։ Ու ինչ-որ մի տեղ կակտուսի հետևի կողմն ենք մտել։ Կողմն։ Հիմա ասենց դու զգանք, թե ձախ կողմով։ Ես եմ, չգիտեմ։ Արի ձախը ոնց որ մի քիչ ավելի լեն տեղեր են։ Հա, այսա մեքենա դուրս եկավ։ Պրինցիպի այն կողմից գայինք, այդ նեղ տեղով չենք անցնի, չէ՞, դեղեցն սխալները պատահում են, տես սպորտային հրապարակ ունեն, մենք գնացինք, այն Պաբեդայի մոտ ենք հա գալի, ու կանգարի, Աբեդան կա, շտապ վաճառվելը,
Չստացվեց ոնց որ թե։ Քանի տարի է շտապ վաճառվում է։ Կարող է չէ շատ թանկ է։ Դե սենց բարձանանք, հա։ Տենց մեքենաների ուզողները հիմա հազվադեպ են։ Տենց մի ասա։ Անտիկվարիատ է։ Ռարիտետ։ Ռարիտետ։ Ավելի շատ երևի կադիլակների, բաների, քան թե Պաբեդայի, Չայկայի։ Հա, ես ինչ էի ուզում ասեի։ Հիմա մեզ ակնհայտորեն պրոֆեսիոնալներ են պետք։ Այո։ Դիվանագետներ, քաղաքագետներ, բայց գիտեք, աշխատող ես րոպեին, որ մեծ փորձ ունեն իրանց աշխատանքի վայրում, արդյունքի հասել են, հաջողություններ ունեն, եթե մենք ազգենք, որ 7 միլիոն դուրսնա, հա, ուրեմն հաստատ տենցները կան մեր ժողովրդի մեջ, ու հաստատ լավ կլներ հիմա ոչ թե ելույթներով, այլ կոնկրետ գային գործով, այո, ինչ-որ մի նոր կաբինետ ելներ նախարարների, չեմ անում, ֆանտազիա եմ երևի ասում, բայց ինչ-որ տեղ պտի երևա, որ ոչ թե 3 միլիոն ենք, այլ չգիտեմ ինչքան, 10 թե 7 միլիոն ենք, 12-ս եմ ես ստատիստիկայով կարդացել, ու գգան ու հերոսներ կլնեն աշխատանքի վայրում, ու հայ ժողովուրդն էլ միշտ կհիշի, ոնց որ օրինակ Մոնթե Մելքոնյանին։ Պահը նենց է, որ այսինքն ինչ եմ ասում, մի հատ հայաստանցիներով չենք կարող համախմբվենք։ Դե միգուցե դրսի հայերը գան ու համախմբվեն։ Կարող է այդ համախմբելն էլ ինչ որ փորձ է, որով չենք տիրապետում։ Մյուս կողմից ախր ժողովուրդ, որտեղից տիրապետենք։ Դրսի ապրողները ինչ որ դպրոց են անցել, ուսում են ստացել, իսկ մենք սախ սովետի վաղ ապրած մարդիկ, առանց ոչ մի պետականության լուրջ փորձի, ես դուրն են խփում, են դուրն են խփում կույրի պես, մանավանդ հիմա հլա մեր Պակալինի սերունդը էլ ինչ որ այդ որ ասում ես ոչ մի կրթություն չենք ստացել, բայց գոնե մեր մասնագիտական կրթությունը ստացել է, մասնագիտականը, հա, բայց այդ միջազգային հարաբերություններ բան ախր այդ զրո ենք, ամբողջ սովետով այդ մի հատ միմոն էր, դոլար ինչ միմոն, որ հնարավոր չէր ընդունվել դաշտը, մտածել, մի խոսքով լուրջ խնդիրներ են կանգնած, որոնք ազգովի պետք է լուծվի, ու խնդրում ենք, միգուցե դուք գրեք, գիտեք ինչ որ գիտեք, չէ, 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 հա, մասնագետներ, չէ, այդ գրելով, ոչ թե գրելով, իմոն մի հատ չէր կամ ես իմ խոսալով, շատ կասկածելի է, կոնկրետ պետք է գալ ու լծվել, եթե մասնագետ եք իհարկե։ Մի խոսքով սենց, որ Փաշինյանի խումբը շփոթված է, դու նկատել ես, ինքը ավելի է կուզիկացել ոնց որ սենց վախեցած մի ձևի, հա, չէ, կեցվածքը փոխվել է, ողջույն, բան ունեք ասելու մեզ, չէ, ես ձեր մասին գիտեմ ուղակի, որտեվ իմ ընկերուհին միշտ հետևում ա ձեզ, ինքը LA-ում ապրում, LA-ն Los Angeles, հա, եւ միշտ ձեզ հետևում ա, հա, տենց, հա, այո, ձեր մասին գիտեմ ու մեկ-մեկ ես էլ եմ նայում իր ախաթեր, հա, ինքնա պատմում միշտ, հա, դուք Երևանում եք բնակվում, ես Երևանում եմ բնակվում, բայց գնում գալիս եմ, ուր եք գնում գալիս, Ամերիկա, հա, հա, հա,
Հիմա ի՞նչ եք կարծում, հույս կա արտասահմանից լավ մասնագետներ կան։ Ինչ անեն։ Օգնեն։ Այս վիճակը մի քիչ։ Ահա, ճիշտն ասած, այս վիճակից չեմ էլ ուզում խոսել, որտեվ դե մենք էլ ոչ չեմ կարող ժամանակ։ Խոսենք, չխոսենք, վիճակը կա։ Հիմա դա մտահոգում է բոլորը։ Այո, հնարավոր չի, որ չմտահոգեմ։ Բայց ես հաջողություն։ Ձեզ էլ հաջողություն։ Ձեզ էլ հաջողություն, բոլորին հաջողություն ցանկանանք ու նայենք Երևանի վրա, հետևենք այդ ընկերու խորհրդին ու մենք էլ չմտածենք և չխոսենք, չմտածենք ու չխոսենք, բայց պրոբլեմը դա մնում է։ Ուշիմ ես սենց եմ կրտնում, որ խոսելը բավական է բոլորին, ելույթներն են բավական է, գործա պետք անել, ով կարողա թողոքնի գործով, ընենց էլի կարճ ու հասարակ ձևով ասել։ Ես պաստորեն երեկվա չգիտեի ինչ են 40,000 հավաքվել, տեղյակ չէի հասկացել։ Պաստորեն նայում եք ինչ սխալ արտահայտություններ կարա անի, այդ եթե պարլամենտում հանգիստ իրավիճակում, իսկ պատկերացնում եք բանակցությունների վախտ, ինչքան, այո, ինչ սխալներ կարա անի, մխներ կարան լինեն այնտեղ, որտեղ հասկացող պրոֆեսիոնալ մարդիկ են, էլի, այո, հավանաբար են։ Չերչիլի պատմությունը բոլորը գիտեք, ուղղակի թեթև հիշացնեմ, որ իրան ասում են, ես ինչ պետք անեք ես հզոր Գերմանիայի դեմ, որ ուզում եք պատերազմի մտնեք, ու ինքը պատմում է այդ երկու գորտի պատմությունը, որ կաթի մեջ են ընկնում, մեկը ասում է, վայ, ես աներանելի վիճակա ու խեղդվում է, իսկ մյուսը ասում է, ես անընդհատ պետք մի բան անեմ, ելքը կգտնվի, ու ոտերով թապատալի, ոտի տակ կարակա ստացվում, որը իր մտքով նույնիսկ չէր անցնում, ու հենվում է, թռնում է, դուս է գալի։ Հիմա մենք նման իրավիճակի մեջ ենք։ Թումանյան փողոց։ Օնորերին է դա։ Զգում ես ժողովուրդը ոնց է շրջում, գալիս է զգում, որտեվ այնտեղ մայթ չկա բաբշե։ Հա։ Գոյություն չունի մայթը։ Պաստորեն կեսից ավելը կորել է մայթի։ Ինչ կեսից ավելը։ Պրախոտ են թողել փոքր։ Ասանք կողվացի, ընդեղ միտեղ մեր մեքենանը, եկեք սենց գնանք, հետո հին երևանցիով կգանք մեր երևանիչը, մեքենայի մոտ։ Ես ատամնաբուժարանի շենքնա։ Ես եմ նորիցում։ Ես են չեղքնա, որ խցկեցին ինչ-որ մի բան, սա էլ ինչ-որ նոր շինություն են, հա դրել ոնց, որտեղ։ Բայց վերևի մասը նման է, հինին անա, այդ կարող է կար, ուղղակի բաբոնի նման դուք կա։ Իսկ նման ապակե պատեր լրիվ ու
սեղաններ էին դրած։ Չեմ կարա պնդեմ։ Կարելի է դուն բաներ նայել։ Էն մայթից որ նայեմ։ Տեսի բան չէ։ Ավելի լավ կհասկանամ։ Անել տեսնում ես կար ուղղակի ապուշ գույն են ներկել աչքի անգնում։ Որտեւ նայի ես պատը, ես կինը, ես պատը հաստատ կար։ Չէ՞։ Լավ, գնացինք։ Շատ շեղվեցինք։ Ես էլ հյուսիսայինը, են կողմն էլ Կարապիլիչ, օպերա, օպերայում ամեն ինչ մենա, դանդաղ ժողովուրդը գնում գալիսը, երեխեքը չեն քշում, ինձ թվում է արևը դրա համար, լտես ինչ արագությամբ են գնում արդեն։ Դու չտեսար հեծանիմները ոնց էին գալիս ասկում։ Մարդ վախին մարդ են մանկա։ Ոնց է փողոցի մեջ տեղը գտնվես։ Իչնենք հին երևանցիով գնանք, հա՞, մեքենայի մոտ։ Ես կասեի, որ ես քաղաքապետի աշխատանքը ընդհանրապես չի Երևան, քաղաքապետի։ Դժգոհ ես ոչինչ չտեսա իր օրով։ Խրջ մարությանին էին կրիտիկա անում։ Ես ինչ-որ ահավոր շատացել են, չէ՞, միատ։ Բայց իհարկե ես հարցը պետք է ինչու մին ձևի լուծվեր, ոչ թե այսպես փոքր։ Օպերայի բակել վարեզ ես։ Լավ ես։ Լավ է։ Դուք լավ եք։ Եսում դաշնամուրնը։ Ստեղ մի ժամանակ մի հատ տղամարդ նվագում էր, չէ՞։ Դաշնամուրի վրա։ Մենք նկարել ենք։ Են կողմից եկանք։ Հլը քանի օպերան մի բանի նման է, մի հատ նայենք։ Եթե մի քիչ հետ գնանք արդեն շենքերը պրեսի նման կսխմեն։ Դիավորներին ես այս երեխեքը ստեղ նստել են։ Նախաձեռնություն կանգնենք մեր տղերքի կողքին։ Այս պահին մեր կազմակերպիչները երեկվա հավաքած ամեն ինչը, ինչ որ հավաքագրել էինք երիտասարդ տղաների համար, տարել են սահման, տարել են համապատասխան X կետ։ Հիմա այնտեղից վերադառնում ենք ամեն օրվա ընթացքում, հավաքագրում ենք 4 սնունդ, քաղցրավենիկ, առաջին անհրաժեշտության պարագաներ, դեղորայք, տաք հագուստ, ու այդ ամեն ինչը մեր իսկ կազմակերպիչների ձեռքով հասնում է տեղ, այսինքն 100%-անոց աշխատանք ենք իրականացնում, թե հավաքագրումը, թե փոխադրումը։ Իսկ կարողա դուք ասեցիք, ես չլսեցի հա սկզբում, ի՞նչ կազմակերպություն եք դուք։ Երիտասարդական նախաձեռնություն ենք, կազմակերպություն չի, ոչ մի կուսակցության կամ ինչ-որ քաղաքական որևէ բանի չենք պատկանում, ուղղակի կամավորական հիմունքներով սկսել ենք աշխատել ու ամեն ինչ իրականացնում ենք այսպես։ Այո, ապսոս, ես չի կարելի ցույց տալ։ Ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալ ենք։ Այս պահին գտնվում ենք Հյուսիսային Պողոտայի մոբայլ ցենտրի հատվածում։ Եթե ինչ-որ փոփոխություններ լինեն, մենք ունենք Facebook-ի անեջ, կանգնենք մեր տղերքի կողքին, այնտեղ որ հետևեք մեզ։ Այնտեղ եթե հետևեք կտեսնենք թե զինվորների ռեակցիաները, որ ստանալուց հետո արդեն ինչեր են գրել եւ ուղարկել, թե մեր տեղափոխումների մասին, որտեղ հնարավոր է որ այստեղից տեղափոխվենք մի այլ կետ։ Ուրիշտեղ։ Այսօր Facebook-ի էջը։ Են ներքևիննա, չէ՞, ճիշտ է, ճիշտ է։ Այո։
Հերով։ Շատ շնորհակալ ենք։ Ձեզ էլ շնորհակալ եմ ձեր գործի համար։ Ափսոս ձեզ չի կարելի ցույց տալ։ Մերսի շատ։ Ո՞ւմ է կարելի ցույց տալ։ Էդգարն է Արուստամյան, որը որ մասնակցել է 44-րդ պատերազմին, հիմա էլ կամավոր իր ներդրումն է կատարում։ Էս երիտասարդը։ Իր ներդրումն է ուղարկում, փորձելով սահմանին իր աջակցությունը նաև այստեղից ցույց տալ, զինվորներին ուղարկելով քաղցրավելիք, ինչ որ ժամանակին ինքն է ստացել մեր կողմից։ Մի հատ նորից անազգանուն ասեք, խնդրում եմ։ Էդգար Արուստամյան, որը մասնակցել է 44-րդ պատերազմին, այո։ Քաղցրավի մի ղադերը լավ գիտի ինքը։ Այո, այո։ Իսկ ո՞նց է կարծում, ինչ որ ելք դուք պատկերացնում եք այս իրավիճակից։ Ինձ թվում է, կառավարությունն ենք փոխում, թե թողում ենք։ Չեմ ուզում այսպես ասած քաղաքականացնել, որովհետև չեմ ուզում այդ ամեն ինչի մեջ այսպես ասած։ Ես հասկանում եմ շատ լավ ձեզ, մարանատն ենք, ոչ ես, ոչ դուք մասնագետ չեք։ Այո, այո, եւ չի ուզենա ինչ որ կարծիք հայտնել, որովհետեւ այնպես է, որ մարդկանց կարծիքը շատ տարբեր է եւ չեմ ուզում այսպես ասած ինչ որ բռն քննարկման առիթն այս ամեն ինչը, քանի որ սուտ կամավոր օգնություն է մեր սահմանին կանգնող զինվորներին։ Գեցես, ես ողջունում եմ ձեր խոսքերը, շնորհակալություն շատ։ Մենք նույնպես շնորհակալ ենք ստեսություն։ Հա, Էշմիածինն է դուրս եկել։ Դուք Էշմիածինից եք։ Էշմիածինից, բայց ես չգիտեմ։ Լավ, ստեսություն ձեզ։ Ստեսություն։ Մերսի շատ։ Այո, ստեսություն։ Մենք որ ալիքով կարող ենք դիտել։ Երևան everyday։ Երևան everyday։ Okay։ Հիմա էլ կարաքար։ Ինձ թվում է ալիքը Էշմիածինի տղան կասի բոլորին, ոնց որ քո անհանգստությունը։ Բանի դեղտես։ Հա, այն աղջիկը հարցրեց, հա։ Ողջույն։ Հական ձեր ամենօրյա նայողներից եմ։ Հա, որտեղ եք բնակվում։ Լոս Անջելեսում։ Հա, դալեց ես ցույց տալ։ Պապայի իհարկե։ Դե մի հատ ձերոնց ողջուն եք։ Մամա, պապա կարոտել են բալիկներս Էլեն Ալեքս։ Շատ են կարոտել։ Մենակ եք եկել դուք, հա։ Ամուսնուս է։ Հա, պատկերացնում եմ ոնց է երեխեքին կարոտում։ 10 օրով ենք եկել։ Հա, ընդամենը 10, հա։ Գործի առումով, հա, երևի չեք կարա։ Ողջույն, տեսեք, ողջույն։ Սենց էլի անորոշ վիճակ է։ Շնորհակալություն։ Ոչ միայն որպես կենտրոնի մարդ շատ հոգի հարազատ եք, մենք կենտրոնում ենք ապրել մեր ծնողներս, նայում ենք մեծ սիրով։ Մի հատ մեր ֆունկցիաներից դուրս հարց տամ ձեզ, էլի։ Ոնց է կարծում, ինչքանով է խելքին մոտ, որ ասենք ամբողջ հայությունից կան լավ մասնագետներ, հատուկ կան դիվանագետներ, ռազմական մասնագետներ օգնության կարգով այս ծանր վիճակի համար։ Վերջապես մենք ոտքի պետք է կանենք, թե չէ։ Պետք է։ Հաջան, վերջապես մենք 3 միլիոն չենք, չէ՞, մենք իրականում 2 միլիոն ենք, եթե ոչ ավել։ Դե տենում եք, իսկ մի խոսքով, որտեվ որ կառավարությունը շփոթված է, ինձ թվում է այդ դրամասը ոչ ակնհայտ է, չէ՞։ Ու այդ վիճակից դուրս գալու համար։ Դե գնում եք լոս, այնտեղ քարոզեք, ով կա թող գա։ Անպայման, մենք շատ ակտիվորեն մասնակցում ենք բոլոր միջոցառումներին եւ պատերազմի 44 օրվա ժամանակ եւ ներկայիս ամեն։ Այ հիմա էլ այդ ասպարեզում շատ ակտիվ է։ Երեխաներին էլ եք մանիսներ գրավում այդ գործի մեջ, փորձում ենք։ Հա, այն օրը զարմանալի էր, որ Փաշինյանը ասեց՝ գումարը կա, բայց չենք կարում, այդ արդեն զարմանալի շատ վատ է, էլի։ Այո։ Ուրեմն մեզ պետք է աշխատել։ Պետք է լրիվ քաոս է։ Այո։ Քաղաքները պետք է ավելի։ Ցավալի է, եկանք ու իմացանք պատերազմի մասին, շատ ցավալի ժամ։ Մի խոսքով։ Մեզ հիմա Մոնթե Մելքոնյաններ են պետք։ Այո, հարկը։ Բոլոր ասպարեզներում քաղաքագետ։ Ինձ թվում է շատ կան։ Դիվանագետ։ Որտեղ ընդեղ։ Ընդեղ դաշտիրակվել են, շատ կա։ Ընդեղի փորձ ունեն, հա, փորձը։ Ցավոք սրտին շուտ բոլորն են ուզում գալ։ Չէ, կան գոնե օգնելու կերպով։ Ես առաջարկում եմ հենց այդ ոլորտի մասնագետները հատկապես գան։ Դե լավ, դուք ձեր ժամանակը քիչ է, ես անցանեմ, չխլեմ ժամանակը։ Մեզ էլ էր հաճելի, ստեսնում ձեզ։ Մի հատ հարց գրված եք։ Գրված եք ալիքին։ Այո, իհարկե գրված ենք։ Դե գրեք։ Անունները գրված են։ Ձեր անունը։
Անպայման կգրեմ։ Անպայման։ Ձեր անունը։ Նատալի։ Նատալի։ Այ գրեք, արդեն գիտեք։ Վարդան, դե մեր անունները գիտեք։ Այո, գիտեք, գիտեք։ Ձեզ լավ օր երեխեք ջան։ Տեսնում։ Ես մարդիկ օգնում են, նա ասում է գումար ունենք, բայց կոպիտ ասած Ռուսաստանը չի թողում։ Կոպիտ ասած չէ, նա պարզ չէ, լուզում ասի այդ բանը։ Չեմ հասկանում, ինչ է կատարում։ Ալո, ներդեմ քեք։ Ալո։ Մի քիչ նստենք, եթե դեմ չեք։ Ինչով քամի փչեց։ Հա, ես էլ հասել եք արդեն 5 Երևանցի։ Հա, ասենք։ Անայտ ասում է ոդկից շատ օգուտ է, հիմա մյատ վախվաղա գտել։ Գնա։ Կոնկրետ Սայուս կամ SSSR։ Հասկացա։ Գնացի։ Ոչ մի պախպաղակ չի օգ։ Հայեն խանութը, Պարմա։ Ես ինձ ասում եմ, թե եթե անձնվա։ Ստեղել են, հա, ոնց որ օգնություն հավաքում։ Դե չէ, երաժիշտները, չեմ հասկանում։ Հա, ապերատորներ են, ինչ-որ բան են սպասում երևի իրադարձության։ Հա, վիդեոկամերաներ են։ Իսկ կարող է ընդհանրապես ֆիլմ են, հա, նկարում։ Հա, պարզեցի, գովազդ են նկարում տղաները։ Մեկնացինք, այսօրվա հաղորդումը ավարտենք։ Լավ մնաք Հայր ջան։ Ստեսցուն ձեզ։ Միշտ առողջ լինեք։ Խաղաղություն բոլորիս։ Խաղաղություն։ Ուսանք, որ դա կկատարվի։ Բարև ձեզ։ Շատ հաճելի է ձեզ հանդիպել։ Ինչպես եք։ Ինձ կյանքը սովորեցրեց հասկանալ, որ մարդու լավ ու վատ լինելը կախված է իր ծիծաղելու ընդունակությունից։ Եթե դու կարող ես լավ խնդաս, ուրեմն լավ ես։ Նաև պիտի այնպեսի այնպես խնդաս, որ քեզ գժանոց չտանեն։ Հետո լավ ու ձեզ էլ շնորհակալություն։ Այսինքն միշտ առողջ և խաղաղ երկինք։ Ինչ-որ իմաստություն կար ասածի մեջ, որտեվ լավ տրամադրությունով մարդը լավ էլ աշխատում է, լավ էլ կշրադատ խելոք քայլեր է անում, մի խոսքով ծիծաղը անշուշտ պետք է, միշտ առողջ։ Բացի ամեն ինչի ծիծաղը երկարացնում է կյանքը։ Դե հիմա երկարը այդքան երևի կարևոր չի, ինչքան որակը, ինչևից է, հա, երկարն էլ վատ չի։ Ես դրա համար ասեցի բացի ամեն ինչ։ Բացի։ Հին երևանցի։